Նորմալ է, որ Արցախի շրջափակմանը մասնակցած ադրբեջանցի ակտիվիստը Երևանում քննարկման է մասնակցել։ Չգիտեմ, որ նորմալ է, չի նորմալ չի, ինչ։ Ազիզ ջան, մեռնեմ կյանքիդ, ես պոլիտիկայի մեջ չկամ, սիրելիս։ Շատ կներեք, բայց չկամ։ Ոչ, իհարկե։ Հնարավոր է նորմալ է, չեմ կարող ասել։ Ընդունելի է ձեզ համար։ Հարաբերություններն է ընդունելի, մնացածը չգիտեմ։ Չգիտեմ, ես չեմ հասկանում։ Ընդունելի է ձեզ համար դա։ Դա ոնց կարող է նորմալ լինի։ Նորմալ անհնար է։ Մինչև Արցախի հարցը մինչև վերջ չորոշվի, Ադրբեջանի հետ պայմանագրեր, գործակցնել շատ սխալ է։ Դա համոտ է նրանով, որ երևի Հայաստանը այնքան կորցրել է հասկացողությունը, պատիվ, ինքնասիրություն, թասիբ, որ սաղը նորմալ ընդունում են։ Ռուսը մի խոսք ասեմ, падать некуда։ Իհարկե ոչ։ Ոչ, նորմալ չի։ Իհարկե նորմալ չի։ Ինչ քննարկման։ Կլոր սեղան քննարկում Հայաստանի Ադրբեջանի ներկայացուցիչների միջև։ Դա նորմալ չի։ Դե ընդհանրապես Երևանում կամ ընդհանրապես Հայաստանում շատ ոնց ես տեսնում եմ անօրինականությունները շատ-շատ են, մենակ դա չի։ Ու ես ինքս չեմ հասկանում, թե ինչն է պատճառը, որ այդ անօրինականությունները ժամանակի ընթացքում չի վերացվում։ Ուղղակի ես չեմ հասկանում, այս ժողովուրդը մեղք է։ Ուրիշ բան ես չեմ կարող ասեմ։ Ոնց որ ճորտ, ճորտատիրական պետություն, ճորտին պահում են։ Մարդիկ հոգնած գնում աշխատում են, կոպեկները վարձով են ապրում, հա, ու անհասկանալի, չէ՞ իմանում որը որ ծերը ծերին, իսկ օլիգարխները տեսեք ինչեր են անում։ Այս երկիրը թալանում են։ Իրանք էլ հետ է իմիջիալից։ Մենակ այսքան բան կարող ասեմ։ Ես մենակ այս ժողովրդին ցանկանում եմ համբերություն իհարկե, եւ երևակայի ժամանակ միգուցե ես չեմ կարծում, որ կդզվի սա, բայց հիմքը լավ չի դրված, խախուտ է, չի դզվի։ Իհարկե ոչ։ Չգիտեմ, ճիշտ չի։ Հիմա ամեն ինչը աննորմալ է մեր երկրում։ Ամեն ինչը։